Հետ գնացեք, էլի աղբորդպես հետ գնացեք, աղբեր։ Հարս կամերանի հասկանան ձեր մարդկային մտածելակերպը։ Գերիներին տանջում են, դուք դեռ ուզեք ոչ։ Ինչ համար է դուք էսի հրահրում, ասենք էս քեֆերը, էս ձեր հարսանիքները, խեք արդեն։ Սայլուտները, չգիտեմ ինչ։ Հայրը ինձ հայրիկ ջան, ես քո ցավը տանեմ։ Ինչ եք անում սենց բան։ Ասենք քի դուք էլ չեք մտածում, ոնց որ մենք ենք մտածում։ Ինչն է պատճառը։ Չի երևում, չեք դուք ուրիշ ձև մտածում ես ժողովուրդը ուրիշ։ Մեր տղան, իրոք են, իրոք են, իրոք են, իրոք են, իրոք են, մեր տղան ես էր գնում ես։ Ամցինին չեք նախատեսում, ամցինին չեք նախատեսում։
Ուրիշ բան նախատեսեցիք, չիլնել։ Ուրիշ ձեզ առաջարկում եմ, եկեք հիմա մտնենք դես, ես ձեզ սուստանի չենք նախատեսեք։ Ես տանում եմ հենց հիմա։ Հերանացում ենք էլ հենա։ Ես լսում եմ ես հենց։ Սուզարեք տնանք ինչ ասեմ, էլի։ Կարթացել ենք ասում եմ։ Լսի, մի րոպե, մերնեմ ջանը։ Կարթացել ես տոնախմբությունը որն է հերքեք հերքի հերոստատեսիան հերքեք ասեք գունագեր տոնախմբության տեղը մոմա վարություն հիմա ցեն լրության որ թուրքիայից բերնատար չի մեր երկարակցության 30 եւ ես ժամանակ Ինչ են ներկայացնում։ Բաժանել էին, կարդացել։ Գործողություն են անում։ Լսում են։ Սաղի մոտ։ Լսում են։ Երկեք հենց հիմա լրատվականների բեռնատար չի եկել հրապարակ եւ ես ձեր մտաները այդ բեռնատար։ Բոլորն են մտնելու։ Բոլորը կարալու է մտնել։ Չէ։ 10 հոգի է մտնելու էլի։ Սաղեր ունեն ցանկություն։ Հապա չեն եկի ստեկանգնելու համար։ Վիզուալ միացածը ռեսպեկտացիան ծուցան գայացը բաշխում։ Ստեղ այդ փոսա չի։ Շատ լավ լինում է։ Կմտնենք դաշտ կմենք։ Ուրեմն լրիվ էլ մտնեմ են, ես ասելու 20 հոգի։ Լրագրող լինելու է թե չէ։ Սաղել մտնեմ։ Ժողովուրդ ցանկություն ունի կառավարության չէ։ Բայց լրագրող։ Արա ոչ մեկ էլ չունի որը տտտող ներկայացնի։ Դե ես այն ասել եմ, դա գնա չեմ եկալ։ Մահանա է, հերակապը։ Չէ, առաջ մենք դառնալու բան չի, միակամ արդեն։ Դե թե ասի։ Էդ դուք ցանկի փոբերը։ Չեմ ձեզի հերապա։ Այի ջան, մենք ինչ որ բադ բան ենք ձեզ առաջարկում, մի հատ կներեք։ Բայց ես ասեցի, կարի ես չեի գալ, ես չասեցի, բայց հիմա կարամ ասեմ։ Նախքի հանդիպումը ցեր դու առաջանալու ես չեմ ասում։ Ու դեռ այն հայտարարենք որ սեփը մի րոպե էլ ախտոցել ոչ մի բան դեպի չի ունենալու իմ բարերը հանկարծ չփոխեք ասել են գունագեղ տոնակատարություն բարերը հաճախ բարձրացնում կարամ ասել ասել է գունագեղ լայնամասշտաբ թե մեծ գունագեղ տոնակատարություն ես ասել եմ սև գունագեղ կբերեմ
ու ճիշտ էլ ասել է։ Մենք էլ քու հետ կբերենք։ Ես ասել եմ սև տոնակատարություն, սև տոնակատարություն կբերենք գլխներից ու ոչ թե մենակ ես իմ անունից։ Եթե լսեմ, բոլորիս։ Բոլոր սկածում։ Հայացի ասկերը ինձ չփորձեք կերտել եփելը։ Դուք ինձ հատակների համար տոնախմբության մեջ արած կա։ Չնանդանանք բազմատիպ։ Արեք մի քիչ ենք ու մետո։ Բազմատիպ ծննդներ ենք ծառի տակ ծառմանը։ Ինչ է, ինձ որ դանդերին ինձ ասել են, դուզի բան են գա, դե ծոցը բալի որ գա։ Քոհարազատի տոնակատարը։ Անոնքով ուզում ես, բայց անողներ, ներս մտա։ Ոչ մեկ չես մտա։ Չէ, ոչ մեկ չունեմ մտա մի դա։ Չկա ոչ մեկ։ Ես ծնողը ես եմ սաղսել մի հարցի համար եք ինչի։ Չկա մտքով։ Ոչ մեկ Եթե դու կարել ես քնքել եք ստեղը։ Ուրեմն ես ասեմ այս տարի ապրիլի 24-ին որ 1.5 միլիոն հայերի սպանդի օրնա Կարեն Դեմիրճյանի անվան մարզը համերգային համալիրում կազմակերպված է Շերիկով, Սիմֆոնիկ օրկեստրը նվագել է հատուկ այնպիսի երգեր, որոնք նվիրված են այդ առավոտյանը այդ օրը հիշելու։ Այսինքն որ Սիմֆոնիկ նվագանքը նվագում ա, դա չի նշանակում, որ քեֆը տոնախմբությունն է։ Հիմա ուղղորդում է եղել Սիմֆոնիկով ծնողներին ընդդեմ այս միջոցառման, շատ ծնողներ առաջ իմանալու ինչ միջոցառման հատկացված բողոքել են դրա դեմ։ Ես երեք նախորդ օրը հանդիպել եմ բազմաթիվ ծնողների հետ, ովքեր բողոքի արցային առողջության շենքի դիմաց, ներկայացրել եմ իրենց ինչ միջոցառումներ են նախատեսված, իրենք հավանել ու ասել եմ, որ ներկային կդրել եք միջոցառումը։ Դրա համար ես հայտնել եմ հիմքով ծնողների Ունագեղ բառը վաստակը բարձր բանի բառը, հասկանի ժողովուրդը չի հրավառությունը չի լինելու, իսկ զբանը նախատեսված չէ։ Իսկ Բեռնատարի մասով ինչ կասեք, որ քաղաքական Բեռնատարի մասով քաղաքական Բեռնատարի մասով հայտարարություն եղել է, այս ամբողջ սարքաումները տարբեր երկրներից բերված սարքաումներ են, որոնք Հայաստանում չկան։ Այդ թվում նաև Թուրքիայից, ինչպես են ցույցվել անցել Հայաստանի սահմանում Բեռնատարը։ Ախր չեն ասում, Բեռնատարը Գերմանիայից եկել, գերմանական սարքաումներ են, այն կազմակերպությունը, որը իրականացրել է Բեռնափոխադրումը, դրանք թուրքական ինչ-որ նշումներ են ներկա։ Հիմա օրինակ այս միկրոֆոններից մեկը կարող արտադրված լինի Թուրքիայում, ես չեմ կարող լրագրողին ասել Թուրքիայից։ Բայց ապրանքներ ցույց չի տրվում Հայաստանից։ Բեռնատարը հատում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդ ջան։ Թուրքական որևէ բան հանրապետության։ Բեռնատարերը հատում են սահմանը, ցույցություն կա հատելու, որոշակ տեսակներ դա։ Որոշում է կայացվել թուրքական ապրանքները։ Մի շեղվեք, թուրքական որևէ բան չկան, դա մենք մեր ուրախ երաշխություն։ Հիմա կներեք, հիմա այդ բոլորը ս ամբողջը քաղաքական պատերազմը, այդ որ թուրքական բեմը հավաքվում եւ այլն, երեք ես հայտարարություն տեսա, որ հարցապետը որ հանդես է եկել հարցի ժողովի ժամանակ, Հայաստանի դրոշը չի եղել, ու նկար են արել փոշոփով ծունջել են դրոշը, ցույց են տվել, որ Հայաստանը հարցապետը առանց դրոշի հանդես է եկել, բայց վիդեոն վերևում արկելատրում որ դրոշը։ Հիմա նմանատիպ բազմաթիվ բաներ իրականացում, անիմացիա
իրականացվում եւ ուղղորդումներ է իրականացվում նաեւ քաղաքական ուժերի կողմից։ Դրա համար ես խնդրում եմ օբյեկտիվ լուսաբանում, քանի որ մենք բայց երեխան սոված ծառը կրվել է, դա էլ հոս բան չէ։ 40 օր ջուր ու հաշ չեն ունեցել, ես եմ կարող կեքով արի ուտելիքով ուղարկել։ Ես ցտում եմ այսինքն դեպի չի եղավ պետք է քաղաքական ոչ։ Արգելի նայի, միած լսեք, էլի դուք ապրիլի 24-ին ոչ մի մարդ չթողեցի գնա եւ ես բան ցիտերնակաբեր։ Ես դες հարց եմ տալի, ինչի եք դուք հիմա անպայմանություն կորոնայի հիմա պաշտպանում եք ուզում, որ ասում եք աճում են տվերը։ Ինչի եք մարդկանց հավաքում հրապարակ։ Երեխեքի տարին չենք տվել, խնդրում եմ, հետաձգեք, կամ հումարություն արեք։ Մենք բանկերով ծնողներով համանցայինենք այս գումարը նշելու, բայց կանոնը այս ընդդված ձեր ասած ներկայացած բեմականությանը դեր։ Հենց հիմա այնտեղ ուրախ երաշխությունա բարում է, փորձեր է կատարվում։ Հիմա դուք ասում եք մեկ ծրագիր ունենք ներկայացնելու, մենք հականատես լսում ենք։ Ես երկու ժամ տեսնում եմ փորձերը։ Ուրեմն փորձերը պետք է լինեն այնպեսի միջոցառումներ ալինելու, որի ընթացքում ցուցադրվելու է մեր պետության 30 տարիների պատմության դիշարժան դեպքերը բեմականացված միջոցներով։ Դուքին տարում է մասնակցել դասական երաշխություն ալինելու, ինքը ես անձամբ լսել եմ, ասել է գունագեր դրոշներն են, մենք մեր դրոշներից չենք հրաժարվում, այդ գունագեր դրոշները հազարավոր կբերեք, 10,000-ը բոլորս կվերցնենք ձեռքներս, կլինի ստեղ մոմավարություն, կլինի հիմ թող նվագեն Հայաստան Հանրապետության հիմնը, եւ մենք մոմավարությամբ գնալու ենք Եվրոպայից։ Այդ երեխաներ, այդ տղաներ, այդ հայրիկները զոհվել են անում ես անկախության։ Անկախությունը Երևանում սկսվել է։ Իրականում մենք առավոտյան սեպտեմբերի 21-ի առավոտյան միջոցառումները մեր սկսվել է Երևանում։ Այնտեղից ամբողջ շարքը նախատեսված, եթե դուք ցանկություն ունեք միջոցառումից հետո Երևանից հոմերով գնալ Երևանում, ես դեռ ոչ մի խնդիր չեմ տեսնում, ես ձեզ հետ մեծ ճիշտ կներեմ գնալ։ Բայց այս միջոցառումը կներեք, մեր երկի անկախության նախատեսված եւ մենք դա պարտադիր պետք է նշեմ։ Հատկապես երբ որ այս տարի կլոր ամյակը 30 ամյակ է։ Եթե կլորի տարին բերեք արգեն։ Եթե կներեք կլոր ամյակ 30 ամյակ չլինի, մեր ենթադրենք 29-ը, հնարավոր է ավելի փոքր միջոցառում կազմակերպել եւ օրինակ օպերայի հրապարակում ոչ թե հանրապետության, բայց քանի որ կներեք 30 ամյակ տա որոշումը կայացվել, որովհետեւ այն պետք է ըստ արժանանույնը իշխան հարգելով մեր բոլոր զոհերի հիշատակը։ Այսքան բանսացումը հնարավոր չէ։ Տարին բոլոր լրանա 7000 զոհերի սկո մի ամյակը չեք ուզում, այո, սպասեք լրանա, մենք հայ ենք եւ ավանդույթ ունենք։ Կներեք, էլ հիմա օրինակ դուք ասում եք սեպտեմբերի 27-ը սպասենք, անենք օրինակ սեպտեմբերի 28-ին, օրինակ իմ թվում տարի նոյեմբերին գնախի պիտի բան։ Բայց մենք զոհեր ունենք, որ նոյեմբերին են զոհվել, զոհեր ունենք այս տարի են զոհվել։ Իսկ անհետ կորածները գերիները ֆիքսեն կոնկրետ օր, սեպտեմբերի 21-ը ֆիքսված օր է, մենք այդ օրն ենք։ Ձեր արարողության կարգը մեզ դուր չի գալիս եւ այդտեղ ոչ մեկին դուր չի գալիս։ Ոնց ուզում եք, այնպես արեք։ Հիմա մենք բոլորս միասին որոշում ենք, որ ամսի 21-ին ներկայ ենք լինելու, ոչ մի խախտում օրենքի չենք անելու, բայց ես չեմ կարա երաշխավորի, որ ինչ-որ մի ծնող հուզերի մեջ, իր ապրումների մեջ ինչ կա։ Ոչ մի ծնողի չեմ կարել։ Եվ թեկուս քաղաքացի, որ ես վստահ եմ, որ բոլոր ծնողները կհամարեն միջոցառումը։ Դե եթե դուք վստահեք, մենք մասնակցելու ենք շատ մեծ բանակով։ Խումբ կբերենք, ստեղ արենք։ Հետո լրատվո միջոցները ինչ-որ չսարքվին մի բան, որ ազգի երկու մասի է։ 21-ին ծնողների եւ կառավարության համախոհների մեջ, ասենք ներկա գտնվողների հետ համերգին, հանգարցակի ոչ մի տեսակի ինչ-որ բան չի լինել իրար մեջ, ինչ-որ ընթարում, ասենք այդ համերգը, ես գիտեք ինչն է իմ խնդիրը այսօր իմ բանը, որ ոչ մեկ չի կարա այդ երաշխավորությունը տա, ոչ դու, ոչ ես, ոչ այդ մնացած մարդիկ, որ չի կարա այդ համերգը վերածվի առնահեղության, չի կարա ոչ մեկ։ Քանի որ այսօր այս հարցը շատ մեծ ձենա բարձացել, շատ մեծ աղմուկա բարձացել, մարդիկ այս հարցի շուրջ շատ են տարբեր ձևերի ասում, մեկը մի ձև, ես ասենք ամենաերևի շատը ծնողների հետ շփումը ես եմ ունենում, ես ծնողների հոգեվիճակը շատ լավ եմ հասկանում, կարակ դուք հենց հիմա ստեղ այսքան լրատվամիջոցների ներկայությամբ երաշխավորեք, որ ամսի 21-ի համերգին, այլ չեմ ասում
գունագեղ տոնակատարություն, որը հնչեցրել է նախկինում, քանի որ այդ խոսքերի համար վարչապետը ներողություն խնդրեց ազգային ժողովի անդրադառնալ, ընդունվեց ներողություն այդ բարերի համար, արեք ամեն ինչը ճիշտ նայեք, բայց համեր այս օրով, քանի որ ինչպես որ նոր ասեցին, երեխեքի տարին չտված կորոնան մի կոմից պլյուս էս անիմաստ ծախսերը, եթե այսօր կարելի էր այս գումարը, դուք ասում եք պետությունը չի ծախսել, կարող է պետությունը չի բարերարներն են ծախսել, բայց նույն բարերարները կարային այդ գումարը ծախսեին, ուղղթեին, այո, գնար սա Իվան այսօր վիրավոր երեխեքի առողջանալու ապաքինվելու հարցում այդ գումարը, այսօր ես մի քանի անգամ ասել եմ, ես ընդդեմ դրնելու գումար եմ հավաքում, որ բաներ առնեմ, տանեմ առաջնագիծ, այսօր գիտեմ դրա կարիքը կա, այսինքն կարել էր այդ գումարը առնել, չգիտեմ, այս տարբեր բաներ, շատ բանի պակասում են, այսօր հատկապես զոհ